Տարին 12 ամիս արևապաշտպան պետք է կսվի նույնիսկ անպամած եղանակին, նույնիսկ ձմռանը։ Երևի թե միակ ժամանակահատվածը, որ ժամանակ կարելի է չկսել արևապաշտպան, դա գիշերն է։ Արևապաշտպանը ընդ որում պետք է լինի, ինչպես ասեցի, A եւ B սպեկտրից պաշտպանող։ Արևապաշտպանը ցանկալի է լինի ջրակայուն, պետք է թարմացվի 2 ժամը 1 եւ այստեղ խոսենք նաեւ SPF-ից, այսինքն նրա պաշտպանության գործակցից, որքան բարձր, այնքան ավելի լավ, ու սովորաբար SPF-ը 50+ պաշտպանում է առօրյա մեր կենսագործունեության ժամանակ արևելուտ ամաշակագույն ճառագայթների մեծ մասից։ Արևայրուքի ժամանակ տեղի ունենում մաշկի փոփոխություն, ինչ ձևով մաշկը սկսում է պիգմենտավորվել, այրվել, դրա հետևանքով պիգմենտավորվել, իմ վերը նշած ռիսկերի զարգացման մեծ հավանականությամբ հիվանդությունների զարգացման եւ արևայրուքի ժամանակ մեծ դեր են խաղում արևելուտ ամաշակագույն ճառագայթների հենց ներթափանցումը մաշկի մեջ։ Հա, իսկ արևահարման ժամանակ մեծ դեր է խաղում ոչ միայն արևելուտ ամաշակագույն ճառագայթները, այլ նաեւ հենց բուն տոթը, շոկը։ Խալի չարորակացման 85%-ի պատճառը հենց արևելուտ ամաշակագույն ճառագայթներն են։ Իհարկե պակաս դեր չեն խաղում նաև գենետիկ նախատրամադրվածությունը 1, մեծ դեր է խաղում խալերի քանակը, կա ստատիստիկա, որ որքան խալերի քանակը շատ է մարմնին, մաշկային ծածկույթին, այնքան մելանոմայի առաջացման հավանականությունը բազմապատիկ անգամ բարձրանում է։ Գենետիկան իհարկե, ինչպես նշեցի, շատ կարևոր է, բայց ոչ միայն խալերի, բազալ բջջային քաղցկեղ, տափակ բջջային քաղցկեղի 90%-ի զարգացման պատճառը էլի արևելուտ ամաշակագույն ճառագայթներն են։ Կան նաև ավելի թեթև կողմնակի երևույթներ կամ բարդություններ, որոնք կարող են առաջանալ արևից, օրինակ մաշկաբորբ կամ ֆոտոդերմատիտ, երբ որ արևելուտ ամաշակագույն ճառագայթների ազդեցության տակ մաշկը սկսում է բորբոքվել, մաշկի վրա առաջանում են կարմիր, բորբոքային հանգույցիկներ, երբեմն քորվող, ցավոտ, անհանգստացնող է իհարկե։ Կարող է առաջանալ շփաբորբ քրտնելու հետևանքով, հա, այդ ամռանը ոչ միայն արև է, ամռանը նաև տաք է, տոթ է, եւ այդ տոթ պայմաններում իհարկե քրտնարտադրությունը ուժեղանում է, դրա հետևանքով էլ իհարկե առաջանում է այդ շփաբորբը։